Կայծակը չոր ճայթյունով բախվեց ժայռին։ Մի կողմ շպրտվեց և թաղվեց կանաչ գետնի մեջ։ Ժայռը կարծր էր, կայծակը հազիվ թե կարողացավ գոշ այդ ժայռից պոկել քարի մի երկու փշուր։ Ժայռի տակ կանաչ գետինը այդ հովտում ճայթող բոլոր կայծակների գերեզմանոցն էր։ Գարունների և ամառների բոլոր կայծակները թաղվում էին ժայռի տակ, և մոտիկ կաղնին միշտ ամեն ճայթյունի վախից սրսփում էր և իր մտքում կաղնիորեն շնորհակալ էր լինում ժայռին այն բանի համար, որ նա, ժայռը, հովիտ նետվող բոլոր կայծակները ձգում թաղում է իր տակ և կաղնում փրկում խանձվելուց։ Քիչ առաջ, երբ կայծակը պտտվում էր հովտի և բլուրների վրա և մտածում էր ճայթել, ու դեռ չէր ճայթել, քուռակի մայրը մեղմ խրխինջով կանչեց քուռակին։ Քուռակի մայրը գիտեր, որ կայծակը ճայթելու է, ճայթյունը վախեցնելու է քուռակին, իսկ քուռակը կարծես մայրն իրեն կանչում է կուրծք տալու, և ականջ դրեց ինքը իրեն, ականջները շարժեց և ունկնդրել սկսեց ինքը իրեն, թե ինքն արդյոք ուզում է կուրծք ուտել, և այնքան էլ չէր ուզում ուտել, ուզում էր խոտերից ու ծաղիկներից հոտ քաշել և մեկիկ ճանաչել խոտերը, և հենց այդ ժամանակ ճայթեց կայծակը։ Քուռակը խրտնեց ու վազեց դեպի մայրը, բայց շատ էր վախեցել, մորը չէր տեսնում, ուրիշ կողմ էր փախչում։ Մայրն ուզեց գնալ դեպի քուռակը, բայց վզի պարանը խանգարեց, և մայրը քուռակին խրխինջով կանչեց իր մոտ։ Քուռակը մեկ ամսվա քուռակ էր, միամսյան նրա կյանքում դա առաջին կայծակն էր։ Նա պատսպարվեց մոր լանջի տակ։ Մոր լանջի տակից ականջները սրած քուռակը մի քիչ լսեց անձրևի թմբկահարումը կաղնու տերևներին, մի քիչ նայեց ժայռին, մասրենու թփին, կաղնուն և աչքերը թարթեց և մոռացավ, որ ինքը վախեցել էր կայծակի ճայթյունից, կարծեց ինքը մոր մոտ էր եկել կուրծք ուտելու։ Գանգուր սև պոչիկը թափահարելով, քուռակը մտավ մոր փորի տակ, պառավ ծին ոտքը ետ դրեց և թուլացրեց կաթի երակները, որպեսզի իր քուռակը ազատ ծծի և կուշտ ծծի։ Դա աստղազարդ քուռակ էր, այսինքն ծածկված էր եղյամի հատիկների նման աստղիկներով, ոտքերը բարակ ու երկար էին, ետևի աջ ոտքի սրունքը սպիտակ էր, ինքը կարծես եղյամոտ էր, ետևի աջ ոտքը ձյունոտ, վիզը բարակ ու երկար էր, գլուխը փոքր էր, ճակատին կլորիկ սպիտակ կար, աստղածաղիկի նման։ Այդ հովտի առվիժ ջուր խմելու էին գալիս եղնիկներ, ուլեր ու գառներ, նաև այդ ծին, որ շատ քուռակներ էր ունեցել, բայց այս քուռակը այս կանաչ դաշտի ամենագեղեցիկ արարածն էր։ Բաշը և պոչը սև էին։ Մենք չգիտենք, թե ինչպես են քուռակի աչքերը, որովհետև նա խրտնում էր, և մենք չէինք կարողանում մոտենալ նրան, բայց ասենք, որ այդ քուռակի աչքերը շատ գեղեցիկ աչքեր էին, քանի որ ձիերի աչքերը գեղեցիկ են լինում, շրջապատն արտացոլվում է ձիերի աչքերում։ Քուռակի աչքերում հիմա արտացոլվում էին կաղնին, ծաղիկները, մասրենին, իր կարմիր մայրը և ամբողջ կանաչ հովիտը։ Նա մի քիչ հիմարիկ էր, բայց հիմարիկ էր փոքրության պատճառով։ Անձրևի կաթիլը գլորվեց, մտավ նրա ոտքերի արանքը, և նա խրտնեց ու փախավ մոր մոտից։ Մայրը նրան հետ կանչեց։ Անձրևը դադարել էր, կայծակը այլևս չէր ճայթելու, և հիմա արև էր։ Արևի մեջ կանաչ դաշտը փայլում էր։ Թացության ու առատ լույսի մեջ փայլում էր նաև այդ հովտի միակ կաղնին, և մասրենու թուփն էր փայլում, և ձիու թաց մեջքը, և քուռակի մեջքը, և առուն, որ սկսվում էր մոխրագույն ժառից և գալիս ու գնում էր կանաչ հովտով։ Առվից կայծակի հոտ էր գալիս, և քուռակը մի քիչ խրտնեց։ Մասրենուց նույնպես կայծակի հոտ էր գալիս, քուռակը մի երկու ցած խրտնեց, կանգ առավ, նայեց Մասրենուն և տոտիկ գնաց նորից հոտոտելու։ Ձին ճանաչում էր այդ հովտի բոլոր բույսերն ու հոտերը։ Նա գիտեր բոլոր հովիտների ու բլուրների բույրերը, բայց այս հովտի բույրերն ավելի լավ գիտեր, քանի որ ձիուն այս հովտում հաճախ էին կապում արածելու։ Կայծակի հոտն անցողիկ էր, արևի տակ ցողի հետ հիմա պիտի ցնդեր։ Ուրցի բույրը նույնպես այս հովտի բույրը չէր, ուրցի բույրը քամին էր նետել բլուրներից հովիտ։ Ձին արածում էր և ոչխարի թաց բրդի հոտ էր զգում։ Ձին մտածում էր, որ բլուրների մյուս երեսին ոչխարներն են արածում, ուրեմն նաև գամփռշներ կան։ Բլուրների մյուս երեսին ոչխարներ են արածում, հովտի թաց խոտը համեղ է, առվի ջուրը համեղ է, մտածում էր պառավձին։ Արևը ջերմացնում է, և քուռակը խրտնում ու մեծանում է հովտի ջերմ բարության մեջ։ Ձին բարձրացրեց գլուխը։ Կաղնին կանգնած էր հանգիստ,
Ժայռը կեցած էր մի տեսակ քնածի պես, քուրակը Մասրենուց հոտ էր քաշում։ Արևը ջերմացնում էր եւ խոտը համեղ էր, հարկավոր էր արածել։ Ձին գլուխը կախեց արածելու, մի երկու բերան խոտ պոկեց, բայց անհանգստացնող ինչ-որ բան կար եւ ձին գլուխը բարձրացրեց։ Կանաչ հովտի մեջ անշարժ կանգնած, գլուխը բարձր, կարմիր պարավձին երկար նայեց հովտին եւ երկարուն կընտրեց լռությունը։ Ամեն ինչ առաջվա պես էր, կաղնին կեցած էր հանդարտ, ժայռը նիրհում էր, քուրակը թռչկոտում էր Մասրենու մոտ։ Եվ կարծես թե կարելի էր արածել, բայց կարմիր ձին մռութը չիջեցրեց մինչև գետին։ Գլուխը կտրուկ վեր նետեց եւ սպասեց ականջները սրած, որսալու համար հովտի բոլոր թաքուն ձայները, եւ սպասեց ռունգերը լայնացրած, զգալու հովտի օտար հոտերը։ Թիթեռները շշում էին, բզզները երգում էին, առուն խոխոջում էր, վիզը ձգած, քուրակը պտտվում էր թիթեռի ետևից Մասրենու շուրջը, բայց պառավ կարմիր ձին ուզում էր լսել ոչ այդ ձայները եւ ուզում էր տեսնել ոչ այդ պատկերները։ Հովտում համենայն դեպս վտանգ կար։ Օդում այդ վտանգից ձայն չկար։ Հովտում այդ վտանգը չէր երևում, քամու մեջ այդ վտանգի հոտը չկար, բայց ձին չէր կարողանում արածել։ Պառավ կարմիր ձին սկսեց զայրանալ։ Կարմիր պառավ ձին զայրանում էր այն բանի համար, որ հովտում թշնամի կար, բայց այդ թշնամին չէր զգացվում, չէր լսվում եւ չէր երևում։ Կանաչ հովտում կանգնած նայում ու լռությունն ու կնդրում էին մոխրագույն ժայռը, փարթամ կաղնին, կարմիր պառավձին եւ Մասրենու թուփը։ Եվ ժայռի համար կանաչ հովտում չկար ոչ մի վտանգ, որովհետև կայծակը այսօր այլևս չէր լինելու։ Կաղնին նայում էր եւ կաղնու համար ամեն ինչ լավ էր, որովհետև կայծակ չէր լինելու եւ ջերմ արև էր։ Մասրենու համար նույնպես լավ էր, որովհետև քուրակի դունչը չէր հասնում նրա կատարի մի երկու ծաղկին, իսկ պառավ կարմիր ձին լարված սպասումից քրտնեց։ Հովիտը դավաճանում էր ձիուն, հովտում թշնամի կար, բայց հովիտը չէր մատնում թշնամու ձայնը եւ թշնամու հոտը։ Կարմիր պառավ ձին սիրտ չէր անում գնալ դեպի քուրակը, վախենում էր իր ոտնաձայների մեջ կորցնի թշնամու թաքուն ձայները։ Կարմիր պառավ ձին սիրտ չէր անում շնչել, վախենում էր իր թոքերի աղմուկի մեջ կորցնի թշնամու թաքուն շնչառությունը։ Կարմիր պառավ ձին աչքերը չէր թարթում, վախենում էր, որ իր աչքաթարթի հետ թշնամին տեղից տեղ կցատկի եւ ինքը չի հասցնի նկատել այդ ցատկը։ Կանաչ հովտի մեջ այդպես անշարժ կանգնած էին ժայռը, կաղնին, Մասրենին, ձին։ Ժայռը նիրհում էր, կաղնու կաղինները ապահով զրահների մեջ լցվում էին հյութով։ Կանաչ հովտի մեջ այդպես անշարժ կանգնած էին ժայռը, կաղնին, Մասրենին, ձին։ Ժայռը նիրհում էր, կաղնու կաղինները ապահով զրահների մեջ լցվում էին հյութով, եւ կաղնու համար ամեն ինչ լավ էր։ Մասրենին իր ծաղկաբաժակները բացել էր արեկագի դեմ եւ արև էր խմում, իսկ կարմիր պառավ ձին զայրույթից դողում էր։ Երբեք ոչ մի անգամ հովիտը ձիուն այդպես չէր դավաճանել։ Գուցե կայծակի հոտն էր ձիու ռունգերին խանգարում զգալ այն հոտը, որ ուներ թշնամին, որը մոտերքում էր, մոտիկ մի տեղ էր եւ հոտ էր տալիս, բայց նրա հոտը թաքնվում էր կայծակի խանձահոտի տակ։ Քուրակը նայում էր մի բանի եւ ապա նայում էր մորը։ Դարձյալ նայում էր նույն բանին, ապա նայում էր մորը։ Այդ բանը մայրը չէր կարող տեսնել։ Մոր մոտից այդ բանը չէր երևում։ Քուրակը նայում էր այդ բանին, ապա գլուխը թեքում էր մոր կողմը։ Մայրը կանգնած էր, գլուխը բարձր եւ մոր աչքերը վառվում էին։ Քուրակը վիզը ձգեց, դնջիկը պարզեց եւ գնաց դեպի այդ բանը։ Եվ այդ պահին մայրը զգաց գայլի զզվելի հոտը։ Մայրը խրխինջ արձակեց եւ նետվեց դեպի քուրակը, եւ տեսավ, թե գետնից ինչքան սահուն ու երկար ցատկով զատվեց գայլը։ Բլուրների մյուս երեսին լսվեց ձիու ջղային կարճ վրինջը։ Բլուրների մյուս երեսին, ոչխարների մոտ, գամփռշները մի վայրկյան սրվեցին, մի քիչ սպասեցին ուրիշ ձայների եւ հանգստացան։ Կարմիր ձին նետվեց դեպի քուրակը, թափով նետվեց դեպի գայլն ու քուրակը, բայց տապալվեց։ Նա պառավ ձի էր, ուրիշ անգամ ներել ընկել էր, բայց ոչ մի անգամ այդպես անսպասելի չէր տապալվել։ Տապալվեց ու ելավ միանգամից։ Նրան տապալել էին իր հուժկու թափն ու պարանը։ Պարանը նրան խեղդում էր, պարանը նրան չէր թողնում թռչել իր փոքրիկի մոտ։ Քուրակը փախչում էր Մասրենուց դենը հեռու մի տեղ։ Քուրակն ուզում էր դեպի մայրը գալ, երկար շրջան տալով։ Քուրակը ձգտում էր դեպի մայրը, բայց գայլն ամեն անգամ կտրում էր նրա ճանապարհը եւ նրան հեռացնում ու դարձյալ հեռացնում էր։ Իսկ պարանը խեղդում էր մորը, եւ քուրակը ցատկեց գայլի վրայով դեպի մայրը։ Բայց գայլը տակից բռնեց նրա ետևի ոտքը եւ քուրակն ընկավ։ Քուրակը ճչաց ու վեր ցատկեց։
Բլուրների մյուս երեսին լսվեց քուրակի սուր ծղրտոցը, և գամփրշները սրվեցին, և գամփրշների մեջ սրվեց սևադունչ թոփուր շունը։ Քուրակը ճչաց ու վեր ցատկեց, և այդ ժամանակ մայրը ծարս եղավ ու ամբողջ ծանրությամբ ու ամբողջ կատաղությամբ ձգվեց դեպի գայլն ու քուրակը, և պարանը կտրվեց ու մտրակվեց մոր ոտքերին։ Մայրը գնաց ամբողջ թափով, ամբողջ ուժով, ամբողջ կատաղությամբ ու ամբողջ սիրով։ Նա շատ արագ ընթաց զամբիկ էր, բայց իր կյանքում երբեք այդպես թռիչքի պես չէր սլացել։ Բլուրների մյուս երեսին լսվում է նրա սմբակների խուլդոփյունը։ Հետո բլուրների մյուս երեսին հովտի ոչ մի ձայն չէր լսվում, և գամփրշներն ու փոքրիկ հովիվը խաղաղվեցին։ Գայլը քուրակին թողեց ու ազատվեց տրորվելուց։ Ձին հարձակվում էր, և գայլը մի քիչ փախավ։ Ձին դարձյալ գալիս էր, և գայլը մի քիչ էլ ետ քաշվեց։ Դունչը գետնին հպած, ձին գալիս էր, դանդաղ, սպառնալի ձին գալիս էր։ Գայլը ճապաղվեց գետնին, և ահա կարող էր ցատկել ու կախվել ձիու ռունգերից, և ձին շուռ եկավ։ Ձին շուռ եկավ, և գայլը ցատկեց ու կանգնեց ձիու դեմ։ Քուրակը լանջի տակ, ձին դարձյալ շուռ եկավ, և նրա հետ պտտվեց նաև գայլը։ Գայլը անընդհատ պտտվեց ու ձին անընդհատ շուռ եկավ։ Երկու կարճ ցատկով գայլը հայտնվեց ձիու դնչի տակ, բայց ձին դարձյալ հասցրեց շրջվել ու աքացի շպրտել։ Մի երկար ցատկով գայլը հայտնվեց ձիու դնչի տակ, և ձին չհասցրեց լրիվ շրջվել։ Գայլը կարողացավ քերծել ձիու ռունգերը, և ձին կարողացավ նրան տրորել առջևի ոտքով։ Գայլը ետ քաշվեց, բայց չփախավ։ Նստեց ու նայեց ձիուն, և ձին էլ նայեց գայլին, և գայլը հասկացավ, որ ձին իր քուրակին պաշտպանելու է մինչև վերջ, և ձին հասկացավ, որ գայլը չի հեռանալու։ Ձին քրտնել էր, բայց գայլը նույնպես հոգնել էր։ Գայլը նետվեց միանգամից։ Դրանից հետո գայլն անընդհատ ցատկեց դեպի ձիու ռունգերը, և ձին անընդհատ շրջվեց ու քուրակին անընդհատ պահեց լանջի տակ։ Արդեն երեկո էր, նրանց շարժումները դանդաղել էին, ձիու շուրջը գայլը պտտվում էր դանդաղ, գրեթե քարշ էր գալիս, գրեթե սողում էր, և ձին իր տեղում պտտվում էր դանդաղ, դժվար, երբեմն սայթաքելով և գրեթե ընկնելով։ Նրանց աչքերը մթնել էին, և նրանք միմյանց հազիվ էին տեսնում, հոգնածությունից նրանք խլացել էին։ Փոքրիկ հովիվը դուրս եկավ բլուրների գլուխ և նայեց մայրամուտին։ Մայրամուտը կարմիր էր, մայրամուտի տակ գեղեցիկ էր հովտի մնակ գաղտնին, բայց այն, ինչ տեսավ փոքրիկ հովիվը, այնքան տգեղ էր, որ փոքրիկ հովիվը չէր կարողանում խոսել։ Գայլը կախվել էր կարմիր ձիու ռունգերից, և կարմիր պառավ ձին չէր կարողանում տրորել գայլին։ Կարմիր պառավ ձին արդեն խոնարհվում էր։ Այ տղա, հեյ, կանչեցին դիմացի բլուրներից, էն գելն էն ձիուն խեղդում է, այ տղա, հեյ, շներն ուր են, հեյ։ Փոքրիկ հովիվը բերանը բացեց ծղրտալու, բայց չկարողացավ ձայն հանել։ Փոքրիկ հովիվը միայն ձեռքերը թափահարեց։ Գամփրշները սրվեցին ու նայեցին։ Գամփրշները տեսան ու թռան։ Թոփուշը, բոբը, սևոն, բողարը, չոլակը, չամբարը։ Սևադունչ թոփուշը վարպետ շուն էր, լուռ գնում ու բռնում էր նրա առջևից։ Հիմա էլ լուռ էր վազում, իսկ բողարը ջահել շուն էր, գայլերից դեռ մի քիչ վախենում էր։ Այդ պատճառով էլ հաչում էր դեռ հեռվից, որպեսզի գայլերը փախչեն, և ինքը այդպիսով նրանց հետ չկռվի։ Բողարը հիմա գնում էր հաչելով։ Բողարը շատ արագավազ էր։ Նա հիմա թոփուշից երբեմն առաջ էր անցնում, բայց չէր համարձակվում պոկվել խմբից ու գնալ մենակ։ Կանգնում էր և հաչելով սպասում թոփուշին, վազում էր թոփուշի կողքից, սակայն դարձյալ առաջ էր անցնում և դարձյալ դանդաղում։ Երբ ձին ահա պիտի ծնկեր, գայլը հեռվում կարծես երազում շների հաչոց լսեց։ Գայլը չուզեց հավատալ, թե շները հաչելով իր վրա են գալիս։ Բախտը հո չէր կարող լինել այնքան անողոք, որ իր մեկ լրիվ օրվա չարչարանքն անտեղի անցներ, և ինքը իր երեք ձագի մոտ դառնար քաղցած ու դատարկ։ Երբ իր մեջ այլևս ուժ չկար, և ռունգերի ցավերը բթանում էին, և աչքերը բոլորովին մթնել էին, և ականջները լիովին խլացել էին, մայր ձին հեռվում շների հաչոց լսեց և հավատաց, որ շները հաչում են իր քուրակի համար և իր համար։ Բախտը հո չէր կարող լինել այնքան դաժան, որ նրա քուրակն ապրեր ընդամենը մի հունիս։ Պառավ ձին գիտեր, որ շները մոտիկ են, և շների հաչոցը հեռավոր է թվում իր հոգնած խլության պատճառով։ Պառավ ձին գիտեր, որ ինքը կարող է համբերել մի քիչ էլ, նեռ մի քիչ էլ, մինչև շների հասնելը ինքը պարտավոր էր համբերել։ Բայց ինձ ծանր է շնչելը, ինձ ծանր բեռ է դարձել այս կյանքը։
Շների հաչոցը պայթեց գայլի հենցականջների մեջ, բայց գայլը դարձյալ չէր հավատում, որ այդպիսի տանջալից հաջողությունից հետո այդպիսի ձախողություն կպատահի։ Ձագերը տանը քաղցած, իր պտուկները դատարկ, վիզը ծակծկեցին, ականջը ծակծկեցին եւ գայլը բաց թողեց ձիու ռունգերը։ Թաթը բռնել էին, թաթն ազատելու ուժ չկար, գայլն ուզում էր քնել, կռվելու ուժ չկար, գայլն ուզում էր մեռնել, հանգստանալ։ Գայլը ճապաղվեց ու բուկը սեղմեց գետնին, որպեսզի շները բուկը չբռնեն։ Շները քրքրում էին նրա մեջքը, վիզը քաշքշում էին ականջներից, իսկ նա բուկը պաշտպանում ու հանգստանում էր շների կույտի տակ։ Գայլը մի թաթ կծեց եւ շներից մեկը վնգստալով մի կողմ ցատկեց։ Գայլը կանգնեց եւ շները շրջապատած սպասեցին։ Շների մեջ կանգնած գայլը նայեց շներին եւ նրանք շատ էին եւ դժվար էր, անչափ դժվար էր, անհնար էր ազատվել նրանցից ու քաշ գալ դեպի տուն, որ սպասում էին ձագերը։ Ժանիքները բաց գայլը նայեց շներին, շները նայեցին գայլին։ Մի պահ այդպես նայեցին միմյանց եւ գայլը չգիտեր ինչ է անելու եւ շները չգիտեին ինչ են անելու։ Եվ շներից մեկը փշաքաղվեց, ցատկեց ու լանջով խփեց շպրտեց գայլին։ Գայլը հազիվ կարողացավ չընկնել եւ հասկացավ, որ ամենավտանգավորը դունչը սև այդ շունն է։ Այ տղա, հեյ, էդ ով ես, հեյ, հասիր են շներին օգնիր, հասիր են շներին օգնիր, թող խեղդեն, հեյ, կանչեցին դիմացի բլուրներից։ Ձին հազիվ էր կանգնած մնում։ Ձիու գլուխը ծանրանում էր ու խոնարհվում էր։ Ձին զգում էր, որ քուռակը ծծում է եւ հազիվ կարողանում էր ուրախանալ քուռակի ծծելուց։ Ձիու գլուխը հակվեց, ծալվեցին նաեւ արջևի ոտքերը, իսկ քուռակը դեռ ծծում էր։ Ձին փուլ եկավ։ Գուրակը հիմա կանգնած էր ձիու մոտ եւ սպասում էր, որ մոր ելնելուն, սակայն մայրը չէր ելնում։ Քուռակը դնչիկով խփեց մոր փորին, սակայն մայրը չկանգնեց, չշարժվեց։ Քուռակը նստեց մոր փորի մոտ եւ ետևի ոտքը սաստիկ ցավեց եւ սկսեց ծծել։ Եվ մայրը դեռ կաթ էր տալիս, դեռ վարար կաթ էր տալիս, վերջին անգամ կաթ էր տալիս իր այլևս որբ քուռակին, իր կյանքում ունեցած ամենագեղեցիկ քուռակին, որն աստղազարդ էր, սև բաշն ու պոչը գանգուր, սրունքը սպիտակ եւ ճակատին աստղածաղիկ, որը մի քիչ հիմարիկ էր, բայց հիմարիկ էր փոքրության պատճառով։ Գայլը ամենայն դեպս կարողացավ փախչել։ Եթե փախչել չկարողանար, նրա ձագերը որբ կմնային եւ բոլորովին անօք էին, կկոտորվեին եւ գայլը կարողացավ փախչել։ Դա փախուս չէր, դա նահանջ էր, քայլ առ քայլ, ցատկ առ ցատկ, մի քանի ցատկ առ մի քանի ցատկ։ Մի քանի ցատկից հետո, երբ շները հասնում ու քիչ էր մնում բռնեին, գայլը շուռ էր գալիս, փշաքաղվում ու ժանիքները բացում, եւ շները կանգ էին առնում, եւ գայլը դարձյալ մի երկու ցատկ հեռանում էր։ Սևադունչը սկագամբրը այդպես էլ չկարողացավ բռնել գայլի բուկը, եւ գայլը չկարողացավ կծել ու վախեցնել նրան։ Բայց սևադունչ գամբրը գայլին հիմա չէր հետապնդում, որովհետև գայլի վզից մի փունջ մազ էր մտել նրա բերանը, եւ սևադունչը հիմա ետ էր ընկել ու որս գալով ու փռշտալով զզվանքով մաքրում էր բերանը։ Սևադունչը չէր հետապնդում, իսկ մյուս շները վտանգավոր չէին, որովհետև վարպետ չէին։ Շները կորցրին գայլին, ապա կորցրին նաեւ հետքը, բայց երկար ժամանակ պտտվում, վազում, խառնվում ու ոռնում էին կանաչ հովտի մեջ, որ հիմա մթնել էր ժայռը, հանգիստ կանգնած էր կաղնին, իր մի երկու ծաղկաբաժակը ցող հավաքելու էր պարզել Մասրենին, եւ ուր ընկած էր կարմիր պառավ ձիու մարմինը։ Քուռակը կանգնած էր մոր մոտ եւ մի քիչ անհանգստանում էր, կարծես թե արդեն հասկանում էր պատահածը։ Մայրամոտի տակ ամբողջ հովիտը լուսավոր կանաչ էր եւ սև էր։ Շատ մուգ սև էր պառավ կարմիր ձիու շուրջը։ Պառավ ձիու կարմիր մարմինն ընկած էր այդ սև շրջանակի մեջ։ Այդ սև շրջանակը ձիու եւ գայլի կռվի տեղն էր։ Այդ սև ձիու տրորածն էր։ Այդ սև տրորված, քանդված, շատ տրորված գետնին նայելով կարելի էր հասկանալ, թե ինչքան երկար ժամանակ էր պտտվել պառավ ձին գայլի հետ ինքն իր շուրջը։ Սև այդ շրջանակ այդպես սև էլ մնաց մի 3 տարի, մի 3 տարի այդտեղ խոտ չէր ծլում, եւ մեր հին լավ ձիու սպիտակ կմախքն ընկած էր այդ սև շրջանի մեջ։ Հետո կանաչը հաղթեց, կանաչը ծլեց այդ սև շրջանի մեջ, կմախքի արանքից ծաղիկներ ծաղկեցին, խոտեր ելան, փարթամացան եւ կանաչ հովիտը հիմա լիովին կանաչ էր։
Եվ բլուրների գլխից նայում ես, կանաչ հովիտը լիովի կանաչ է, կաղնին վեհորեն կեցած է կանաչ հովտում, ժայռն իր հելով ունկնդրում է ամպերի շրշյունը, Մասրենին իր 5 հատ ծաղկաբաժակը պահել է արևի տակ և կանաչ դաշտում կապած արածում է աստղազարդ մի ձի, ետևի աջ ոտքի սրունքը սպիտակ, ոտքերը երկար, վիզը երկար, բաշն ու պոչը արևախանձ ու թուղ, ճակատին սպիտակ աստղածաղիկ, Եբ քայլ է դնում, ետևի աջ ոտքը մի քիչ ձգվում է ջղային դողի պես, հին սպիի պատճառով։ Աստղածաղիկ ճակատով ձին բարձրացնում է գեղեցիկ գլուխը և նրա աչքերի մեջ արտացոլվում են ժայռը, կաղնին, ծաղկած Մասրենին, կանաչ հովիտը և կապույտ երկնքի սպիտակ ամպերը։ Վերջացավ, վերջացավ։ Ոչ, ինչու ոչ։ Ձի մայրիկը թող չմեռնի, ես չեմ կարող ասել, թե մայր ձին չմեռավ, որովհետև մայր ձին մեռավ։ Եվ փոքրիկ հովիվը վազելով իջավ բլուրների գլխից, մայր ձին մեռած էր, քուռակը տխուր կանգնած էր մոր կողքին։ Երբ այն հովիվը որ կանչում էր այ տղա, հեյ, այդ հովիվը երբ իջավ դիմացի բլուրներից, մայր ձին արդեն լրիվ սառած էր։ Եվ ծեր հովիվն ու փոքրիկ հովիվը մի քիչ նստեցին պարավ կարմիր ձիու կողքին և մտածեցին, թե ինչպես են պահելու քուռակին։ Հետո ինչպես պահեցին։ Մի ուրիշ ձիու կաթով։ Ոչ, մայրը թող չմեռնի։ Ես չեմ կարող ասել, թե մայրը չմեռավ, որովհետև ամբողջ ամառն այդ որ քուռակին ես կերակրում էի ուրիշ ձիերի կաթով։ Ասեմ, թող ինչ լինի, ասա։ Բլուրների մյուս երեսի հովիվը թող բլուրների գլխին լինի և գայլին շուտ նկատի։ Հովիվը բլուրների մյուս երեսին էր և գայլին նկատեց այն ժամանակ, երբ դուրս եկավ բլուրների գլուխ։ Ձին ինչու մեռավ։ Երբ նստած էին պարավ կարմիր ձիու մարմնի մոտ, ծեր հովիվը փոքրիկ հովվին ասաց, որ ձիու սիրտը պայթել է քուռակի համար վախենալուց և զզվանքից ու կատաղությունից։ Գայլից էր զզվել։ Այո, գայլից։ Շները գայլին թող խեղդեն։ Ես չեմ կարող ասել, թե շները գայլին խեղդեցին, որովհետև մեր սևադուն շունչը գայլին մազ էր կուլ տվել և քիչ էր մնում ինքը սատկի։ Փոքրիկ հովիվը դու էիր։ Ես էի։ Ձին մեր ձին էր, քուռակը մեր ձիու քուռակն էր։ Հիմա քուռակը մեծացել է, կապած է կանաչ հովտում։ Այո, մեծացել է, կապած է կանաչ հովտում։ Իր կարմիր մայրիկին հիշում է։ Գուցե հիշում է իր կարմիր մայրիկին, որովհետև ձիերը հիշում են։ Դե նորից պատմիր։ Կայծակը չորչայթյունով բախվեց, որ ցաքար է ժայռին, մի կողմ շպրտվեց և թաղվեց կանաչ գետնի մեջ։ Մոխրագույն ժայռը կարծր էր, կայծակը հազիվ թե կարողացավ որ ցաքարայի ժայռից պոկել քարի մի երկու փշուր, միայն թե մի քիչ վախեցավ կաղնին, որովհետև կայծակները խփում ու խանձում են կաղնիները, և շատ վախեցավ երկարոտն աստղազարդ փոքրիկ մտրուկը։ Քուռակին մտրուկ են ասում։ Այնպես վախեցավ, որ փախչում էր իբր մոր մոտ, բայց մորը չէր տեսնում և փախչում էր ուրիշ կողմ։ Եվ կարմիր պառավ ձին մեղմ խրխինջով հայտնեց նրան իր տեղը։